Շարունակ քրեա կատարողական հիմնարկի շահագործմամբ մենք 90 եւ ավել տոկոսով կլուծենք կերբերնվածությունը։ Իսկ ինովացիոն դատապարտական ժամկետ ազատման հետ կապված խնդիրը պիտի այսպես լրջորեն եւ ամբողջապես վերանայվի խնդիրը, եւ ես ինչպես արդեն նշեցի արդեն դեռ մի քանի օր առաջ հանձնարարական եմ տվել, որպեսզի պայմանական լրջորեն ազատման ինստիտուտի վերանայում եւ վերափոխում տեղի ունենա, այնտեղ պիտի հստակեցվեն չափանիշ նիշները, որովհետև այսօր վաքրեական օրենսդրությունը ոչ թե չափանիշներ է նախատեսում, այլ ընդհանրապես տալիս է, որ պատժի որոշակի հատվածը կրելուց հետո կամ այդքան հատվածից հետո դրանից հետո պիտի տեղի ունենա պայմանական վաղաժամկետ ազատման ինստիտուտը, ինչ որ, այսպես ասենք, որոշակի մեխանիկական չափանիշների հիման վրա, դրա ավելի որակական չափանիշների հենց մշակման եւ ընդհանրապես ինստիտուտի վերանայման հետ կապված է, մենք դրա համար պատրաստում ենք օրենսդրական պատ։ Իսկ ինովացիա հետ կապված ձեր պաշտոնավարման ժամանակ եղավ նախադեպ եւ ցմա դատապարտված ազատ արձակվել, եթե մնացած ծմաների հետ կապված ինչ է նախատեսում նախարարությունը, արդյոք կշարունակվի։ Նախարարությունը, դուք իրավացիք, դա եղավ իմ պաշտոնավարման օրոք, բայց ես պիտի հստակեցնեմ խնդիրը, որ ընդհանրապես որևէ անձի պայմանական վաղաժամկետ ազատման խնդիրը ուրեմն քննարկում է, եւ այս դեպքում էլ դատարան ծմա ազատազրկվածին ասած արձակեց, եւ բնականաբար մնացած դեպքերում եւս որոշակի քննարկումների կամ որոշակի, ասեք, օրենքով նախատեսված ընթացակարգերն ավարտելուց հետո այդ որոշումը պետք է կայացնի դատարանը։ Ինչ վերաբերում է արդարադատության նախարարությունը, ես ուզում եմ մի հստակեցում անել։ Արդարադատության նախարարությունը պատասխանատու է թե ծմա ազատազրկվածների եւ թե ընդհանրապես դատապարտյալների պատժի կրման պայմանների համար եւ ոչ թե տարբեր ինստիտուտների գործադրման համար, որը այս կամ այն ձևով օրենքով նախատեսված որոշակի ուրեմն մեխանիզմներով արտադրության նախարարությունը անկասկած ներգրաված է եւ իր գործառույթներն իրականացնում է։ Հիմա ծմահների հետ կապված դրա համար այն երկու նախաձեռնությունները, որոնց մասին ես խոսել եմ, բնականաբար կան այլ նախաձեռնություններ եւս, բայց ես այս պահին պարզապես ձեռք չունեմ դրանք բարձրաձայնելուց։ Ես կարծում եմ, որ այդ նախաձեռնությունները զգալիորեն վիճակը կբարելավեն։ Խոսքը վերաբերում է առաջին հերթին ծմահ ազատազրկվածների տեսակությունների ուրեմն քանակի ավելացման նախաձեռնությանը, երկրորդը ուրեմն այն խնդրին է վերաբերում, որ հնարավորություն ունեցի մահազատազրկվածների դեպքում ռեժիմի փոփոխություն իրականացնել որոշակի ժամկետ պատիժը կրելուց եւ որոշակի չափանիշներ սահմանել։ Վոլոդիա Հավետիսյանը խնդրում է հանդիպում ձեզ հետ, նրա հետ միասին միացել են նաեւ այլ հաճախորդներ։ Դա ես տեղյակ եմ այդ խնդրից, բնականաբար ես այդ հարցի կապակցությամբ արտարադատության նախարարությունն իր դիրքորոշումը հայտնել է, ես ուզում եմ մեկ անգամ եւս սահմանել, մեկ անգամ եւս հավաստել, որ իրականում արդարադատության նախարարը պայմանական վաղաժամկետ ազատման հարցում որևէ լիազորություն չունի։ Այն հանձնաժողովը, անկախ հանձնաժողովը, որ գործում է, դա արդարադատության նախարարության նախարարի լիազորությունների շրջանակից նրա նկատմամբ վերահսկողություն իրականացնել դուրս է։ Քրեակատարողական հիմնարկի վարչակազմը համապատասխանաբար միջնորդությունը ներկայացրած է եղել այդ հանձնաժողովին։ Ինչ վերաբերում է ուրեմն պայմանական վաղաժամկետ ազատման ինստիտուտի գործադրման հետ կապված որոշակի խնդիրներին, ապա ես արդեն անդրադարձա այդ հարցին, պատասխան ձեր գործընկերոջ արձադրման, դրա հետ կապված էլ որոշակի ուրեմն այսպես քայլեր շարունակելու են կանել։ Դրա համար ես կարծում եմ այս պահին մեկ հարցերի կապված բանը, որ ասել էիք, որ ծառայողական քննություն է ընթանում նորարարական հայտնին, արդյոք ծառայողական քննության ուրեմն արդյունքում ես պիտի ձեզ բոլորիդ հավաստիացնեմ, որ ծառայողական քննությունը ուրեմն ավարտվել է։ Պիտի նշեմ, որ շատ մանրամասն ուսումնասիրվել են ծառայողական քննության ընթացքում եւ դատապարտյալների գրավոր եւ բանը, որ ուրեմն այսպես հավաստիացումները, հերքումները, տեղեկությունները նրանց տված, եւ ես կարող եմ ամենայն պատասխանատվությամբ հայտարարել, որ ծառայողական քննության արդյունքում պարզելենք, որ որևէ դատապարտյալի նկատմամբ, ես սա ասում եմ ամենայն պատասխանատվությամբ, որևէ դատապարտյալի նկատմամբ որևէ բռնության դեպք նրանց մարմնի վրա եւս որևէ բռնության դեպք չի եղել, եւ սա հավաստված է քրեակատարողական ծառայության, ուրեմն քրեակատարողական ծառայությունում նաև դատապարտյալների կողմից այս կամ այն ուրեմն խնդրով դիմաց ծառայությունների համար դիմելու ուրեմն բացակայությամբ, որտեղ որևէ դատապարտյալ անգամ չի դիմել դրա հետ կապված որևէ խնդիր, որպեսի ուրեմն լինի, բայց այն բոլոր տեղեկությունները, որը իմ ձեռքի տակ եղել է եւ որը մենք ուսումնասիրել ենք, ինձ թույլ է տալիս նման հայտարարությունը։ Իսկ մյուս հանգամանքները եւս բարձրացած են, օրինակ սրբիչներ են վառել։ Ես խնդիրը նրանում է, որ իրականում ուրեմն եղել ծառայողական քննության արդյունքում, պիտի ասեմ նաև, որ ծառայողական քննության արդյունքներով իրականում պարզվել է, որ
Երբ այնտեղ ուրեմն նշանակվել է համապատասխան ուրեմն ստուգայցը եւ ստուգայցը կատարվել, ստուգայցի շրջանակներում հայտնաբերվել են դատապարտցալների մոտ մի շարք արգելված առարկաներ։ Այն ժամանակ, երբ խցերից մեկում արգելված առարկաների հայտնաբերման եւ գործողությունը կատարվել եւ այնուհետ արգրավման գործողություն, բնականաբար դա առաջ է բերել որոշակի ուրեմն դատապարտցալների դժգոհություն եւ այդ դժգոհությունը արտահայտվել է կողքի նաեւ այդ թվում խցերից այլ դատապարտցալների, թե այն դատապարտցալի, որի խցում եղել է, եւ թե կողքի դատապարտցալների արտահայտած դժգոհությամբ դրա համար էլ որոշակի աղմուկ է եղել, շատ արագ, այնուհետեւ այդ աղմուկը դադարել է։ Ընդհանուր աղմուկը ինչով է պայմանավորված։ Ընդհանուր աղմուկը հենց իրի նկատի ունեցած մամուլում հասարակության մեջ իրավապահ։ Բնականաբար, գիտեք, քաղաքացիական հասարակությունը, մամուլը շատ զգայուն ունի այդ հարցերին, եւ ես կարծում եմ, որ երբ որ որևէ իրավիճակ է լինում, բնականաբար յուրաքանչյուր լրատվամիջոց համապատասխան ձևով դրան արձագանքում է իր ունեցած տեղեկություններով, իր ունեցած վերաբերմունքով կամ այդ վերաբերմունքի արկայությամբ կամ բացակայությամբ։ Դրանով էլ պայմանավորում եմ այդ խնդիրը, եւ ընդհանրապես շատ լավ է, որ իրավապաշտպանները կամ մամուլի զանգվածային լրատվության ներկայացուցիչները բարձրաձայնում են այս կամ այն խնդրի մասին, որովհետեւ դա մեզ հնարավորություն է տալիս օբյեկտիվորեն նաեւ այդ տեղեկությունները քննարկել, լուսաբանել, այսպես ասենք, նաեւ ձեր կողմից լուսաբանման առարկա դարձնել, մյուս կողմից էլ քննարկել եւ այդ քննարկումների արդյունքում որոշակի գործողություններ կատարել, որովհետեւ ես ուզում եմ ասել, որ ծառայողական քննության ընթացքում ուսումնասիրվել են ոչ միայն մեր ձեռքի տակ եղած տեղեկությունները կամ իրավապաշտպանների, այլ նաեւ մամուլի եւ զանգվածային լրատվության միջոցներում տեղ դտած տեղեկությունները։ Միշտ էլ այդ գործընթացը շարունակական է, այսպես թե այնպես, որոշակի ժամանակահատված, այսինքն դա գործընթացը շատ, այսպես ասենք, պարբերական բնույթ է կրում, ստուգայցերը եւս պարբերական բնույթ են կրել, այնպես չի եղել, որ մի օր առավոտյան, գիտեք, որոշեցին, որ այսօր պիտի ստուգայց լինի, դրանք եւս ես արդեն մեկնաբանել եմ, որ այդպիսի խոսակցությունները որակել եմ որպես անհեթեթություն, եւ եւս մեկ անգամ վերահաստատում եմ իմ այդ դիրքորոշումը։